շատ լավ լուր պիտի ասեմ ձեզ, որ ես վերջերս հանդիպել եմ այսպես անուններ չտամ, բայց շատ հայտնի երաժիշտների հետ, որոնք այդ հարսանեկան ծիսական արարողություններում մշտապես թելադրողի դաշտից են հանդես գալիս եւ նրանք այլևս այլ օտար երաժշտություններ եւ հնչյուններ չեն նվագում։ Դրանք հանդիպում են երաժշտագետների հետ, հանդիպում են բանահավաքների հետ եւ ընդհանուր առմամբ ես վերջերս էլ մի այդպիսի հրաշալի արարողության էի եւ հենց այդ նույն նվագախումբը նվագեց միայն հայկական ժողովրդական երաժշտություններ։ Եվ ժողովուրդը ինձ սիրով էր բարում, ասեք։ Եվ ժողովուրդը հենց այդ երաժշտությունների տակ էր ավելի լավ իրեն զգում։ Ինքս էլ եմ տեսել դրա համար եմ ասում, որովհետեւ եթե ներկայացնեն հայկական երաժշտություն, ժողովուրդը սիրով կպարի։ Հենց հայկական բառերը։ Ես մտածում եմ, որ մենք մի այդպիսի ծրագիր ենք մշակել եւ առաջիկայում եթե նպատակը հարմար լինի մենք խոսենք այդ ծրագրի մասին, դա մի ամբողջական ծրագիր է, մի քանի կարող եք մի քանի բառով ներկայացնել ինչ ծրագիր է։ Դա հենց այն ծրագիրն է, որ մենք ընտրել ենք 10 հատ բառ, որ մեր ուսանողները մտնելու են անվճար այդ հարսանեկան ծիսական արարողությունների ժամանակ եւ սովորեցնելու են այդ բառերը։ Եվ ես կարծում եմ, որ 1-2 տարի հետո նաև համագործակցելով այդ նույն երաժիշտների հետ, նրանք պետքա պարտադիր իրենց ցանկում, երաժշտական ցանկում ունենան այդ 5 հատ երաժշտությունը 5 հատ բառը։